Նախ քան 7-ին անցնելը, կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Քարինտակի համայնքապետը մինչ զոհվելն ասում էր անունը չտաս, երբեք գյուղ չենք տա։ Արցախում պատերազմի ակտիվ փուլում, երբ կանխատեսվում էր, որ ադրբեջանցիները ծրագրել են հարավային հատվածի առաջ խաղացմամբ հասնել Շուշի քաղաք, Քարինտակի համայնքապետ Մխիթար Արուշանյանը եղբորը Թաթուլին ասել է, եթե գյուղը տանք, գնալու եմ պապայի գերեզմանում ինձ սպանեմ։ Հայրը Վաղարշակ Արուշանյանը զոհվել է 1992 թվականի հունվարի 26-ին Քարինտակի հերոսամարտում։ Այդ ժամանակ ադրբեջանական ուժերը զգալի կորուստներով հետ են մղվել։ Վաղարշակ Արուշանյանը պարգևատրվել է մարտական խաչ առաջին և երկրորդ աստիճանի շքանշաններով։ Պատերազմի հենց սկզբից Շուշին պարբերաբար հրետանակոծվում էր, իսկ նոյեմբերի սկզբին ռազմական գործողությունները ծավալվում էին Շուշի քաղաքի և Քարինտակ գյուղի մատույցներում։ Դեռևս հոկտեմբերի 28-ին Շուշիում հրամանատարական կետում կայացված խորհրդակցությանը մասնակցելու են նաև Քարինտակ համայնքի ղեկավար Մխիթար Արուշանյանը և գյուղի պաշտպանական ուժերի հրամանատար Արթուր Առաքելյանը։ Այդտեղ է եղել նաև Սեյրան Օհանյանը։ Որոշվում է, որ Սղնախ և Քարինտակ գյուղերի մեջտեղում գտնվող Չախմախ կոչվող տեղամասում գտնվող զինվորականների հետ գյուղացիները համատեղ պետք է իրականացնեն պաշտպանությունը։ Խորհրդակցություններից հետո Արուշանյանն ու Առաքելյանը վերադարձել են գյուղ, ապա գնացել Չախմախ տեղամաս, որպեսզի որոշեն նոր դիրքերի տեղակայման վայրը։ Տեղ հասնելուն պես հարցակում է սկսվել, տղաները մարտի են բռնվել և իրենց կյանքի գնով կասեցրել հակառակորդի առաջ խաղացումը։ Խրամատում զոհվել են Մխիթար Արուշանյանը, Արթուր Առաքելյանը և նրա որդին Կամո Առաքելյանը։ Մխիթարի և Արթուրի զոհվելը լուրը խառնաշփոթ է առաջացրել քարինտակցիների շրջանում, քանի որ զոհվել է հրամանատարը և համայնքի ղեկավարը։ Մխիթար Արուշանյանին, Արթուր Առաքելյանին և Կամո Առաքելյանին սակավաթիվ անձանցով ուղարկավորել են Ստեփանակերտի եղբայրական գերեզմանատանը։ Մխիթարի ավագ եղբայրը Սեհյանը հիշում է եղբոր հետ վերջին խոսակցությունը։ Շուշիում զենիթային համակարգ է եղել, Մխիթարը զանգահարել է կրտսեր եղբորը Թաթուլին։ Նա էլ հենց հրամանատարն ասել է, որ համակարգ տան գյուղին։ Մխիթարն ասեց, բարձրացի զինկատ բեր գյուղ, որ հետևակն աշխատի։ Ժամը 1-ին գյուղը վերևից իջնում են, զանգում եմ, իմանում, որ Մխիթարը չախմախում է, թուրքերն արդեն եկել են, պատմում է Սեյրանը։ Դրանից հետո ինչքան զանգել է եղբորը, նա չի պատասխանել։ Մխիթար Արուշանյանի մյուս եղբայրը, Արցախի ենզորամասում ծառայություն իրականացնող Թաթուլ Արուշանյանն էլ հավելում է, թե կանխազգում էին, որ ադրբեջանական ուժերը կհասնեն գյուղ, բայց Մխիթարն այդ մտքի հետ չէր համակերպվում։ Գյուղացիներից Գերասիմ Հովանիսյանի հուղարկավորությունից հետո Մխիթարի հետ տուն վերադառնալիս Թաթուլը նրան ասել է, որ եթե ադրբեջանցիները Ջաբրայելից հասել են Չանախչի ավետարանոց, նրանց նպատակը Շուշի մտնելն է, իսկ ճանապարհը Քարինտակով է։ Ինքը չէր համաձայնում այդ մտքի հետ, ասում էր անունը չտաս, երբեք գյուղ չենք տա։ Ասեցի, չէ, էլի ճիշտ չեմ մտածում։ Ասեց, չէ, եթե գյուղը տանք, գնալու եմ պապայի գերեզմանում ինձ սպանեմ, եղբոր հետ զրույցը հիշում է Թաթուլ Արուշանյանը։ Մխիթար Արուշանյանը Քարինտակ համայնքը ղեկավարել է 14 տարի, կապված էր գյուղի և գյուղացիների հետ, առանձնահատուկ ուրախանում էր գյուղում երեխա ծնվելու լուրից։ Կատակով հարցնում էինք, Մխո այս տարի քանի երեխա է ծնվել, ասում էր 7-ը ծնվել է, 8-ն էլ պիտի այս տարի ծնվի։ Ամբողջ այդ ինֆորմացիային տիրապետում էր, ուրախանում էր, ասում էր 20-ից ավել տուն կառուցվել է վերջին 10 տարում։ Միշտ պարտացել է, որ գյուղում ջուր կա, գազը կա, դրսի լուսավորությունը սարքած է, ժպիտով պատմում է Թաթուլ Արուշանյանը։ Մխիթար Արուշանյանը ծրագրել էր գյուղում 1992 թվականի հերոսամարտի զոհերի հուշարձանի մոտ փոքրիկ թանգարան կառուցել, բարերարներ երբընտրում, ստացել էր Արցախի իշխանությունների և Արցախի ազատամարտիկների միության աջակցությունը, արդեն դիտարկել էր թանգարանի համար նախատեսվող հողակտորը։ Մխիթար Արուշանյանն ամուսնացել է 2001 թվականին, միակ որդին 17 տարեկան է, նա ցանկանում էր, որ որդին բարձրագույն կրթություն ստանա, տղան Նարեկն էլ որոշել է տնտեսագետ դառնա։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի 2020 թվականի հունվարի 11-ի հրամանագրով Մխիթար Արուշանյանը հետմահու պարգևատրվել է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Առաջնագծում կարելի է կարդալ ամբողջ Աստվածաշունչը բացված։ Մի վայրում էի, որտեղ ֆուտբոլի դաշտ կար, այնտեղ լեցուն վիրավորներ էին, որոնց բերել էին առաջնագից։ Դա իրենց կյանքի վերջին հանգրվանն էր, վերջին վարքյաներն էին, որևէ բան չէի կարող ասել իրենց օգտակար լինելու համար։ Միայն աղոթքն էր, անձից անձ վազել է, երբեմն իրենց վերջին հայացքը ծածկել է, դրանք եղել են ամենածանր ապրումները։ Սա պատմելիս Դավիթ Սարգսակյան Հովանիսյանը մի պահ լռում է, հետո խուլ հոգոց է հանում։
Ռազմաճակատում անցկացրած 15 օրերի ամենածանր դրվագները կրկին վերապրել է Եռաբլուրում։ Ամանորը հոսպիտալում վիրավոր տղաների հետ դիմավորելուց հետո գնացել է Եռաբլուր։ Նույն ապրումները կրկնվեցին, ամիսներ են անցել, բայց մեր հերոսներից շատերի մարմինները նոր են հանձնում հողին։ Եվ երբ գնում եմ այնտեղ, կարծես այդ նույն դաշտի տղաներն էին, այն աղաղակ, որ օգնություն էին կանչում։ Ասում է Դավիթ Սարգսակյանը, հավելելով ու վերապրելով ծանր պահերը, փորձում է ուժ ստանալ զոհված տղաներից, որոնց ձայնը լսել է վերջին անգամ։ Իրենք մեզ ասում էին, որ սիրենք իրար, ոնց մենք ենք սիրելով կյանք տվել։ Իրենց լուրությունը շատ ավելի խոսուն է, քան մենք այսօր փորձենք որևէ բան խոսք ասել, նշում է նա։ 2018-ի օգոստոսի 11-ին Դավիթ Սարգսակյանին առաջին անգամ մեղրի էր գնացել, որի զորամասում Մայրաթորից կողմից ծառայության էր նշանակվել որպես գնդերեց։ Լուրը ոգևորությամբ էր ընդունել։ Ասում է, յուրաքանչյուր ոգևորական գերազի ամեն օր ունենալ երիտասարդ տղաներով համայնք, որ ամենակարևոր առաքելությունն է կատարում՝ կյանքը զոհաբերելու պատրաստականությամբ։ Մինչ այդ զորամասը գնդերեցներ ունեցել էր, և ոգևորականի ներկայությունն անսովոր չէր զինվորների համար։ Սարգսակյանի խոսքով գնդերեցի հեռախոսը 24 ժամ պետք է հասանելի լինի զինծառայողների համար, և այս առումով տղաներն անգամ կատակում էին, թե Սարգսակյանի հեռախոսահամարը կարծես շտաբօգնության համար լինի։ Բացի զորամասում ծառայությունից, Դավիթ Սարգսակյանը շրջել է դպրոցներում, ծանոթացել խնդիրներին ու փնտրել դրանց լուծումները։ Այդ ընթացքում էլ ձևավորվել է զինվորների կողմից դպրոցներում դասեր անցկացնելու միտքը։ Նման բան ըստ զրուցակից նախկինում մեր բանակում չի եղել։ Բարձրագույն կրթություն և ծրագրավորման գիտելիքներ ունեցող զինվորներից թիմ է ձևավորվել, որը ագարակում ծրագրավորում էր դասավանդել բարձր դասարանցիներին։ Այն հատկապես օգտակար էր այն աշակերտների համար, ովքեր ցանկանում էին մասնագիտանալ այդ ոլորտում, բարձրագույն կրթություն ստանալ։ Գաղափարը նախադեպ դարձավ մյուս զորամասերի համար։ Այս գաղափարը հետագայում հղվեց, զարգացավ ու, ինչպես Դավիթ Սարգսակյանն է ասում, դրա հիման վրա բանակում առանձին ստորաբաժանում ձևավորվեց նման գիտելիքներ ունեցող զինվորներից։ Սարգսակյանն իր առաքելությունը մեղրու զորամասում ու մասնակցությունը կրթական ոլորտի հարցերի լուծմանը շարունակում էր մինչև սեպտեմբերի 27-ը։ Այդ օրը նա տավուշում էր վարագավանքի տոնին, այնտեղ պետք է պատարագ մատուցեր։ Ճանապարհին լսել էին Ստեփանակերտի հրետանակոծության լուրը։ Հաջորդ օրը նա վերադարձավ մեղրի, հոկտեմբերի 3-ին զորամասը Ջաբրայելի գնալու հրաման ստացավ։ Այնտեղ մարտական թեժ գործողություններ էին ընթանում։ Զորամասի հետ գնացել էին նաև գնդերեց, ով ասում է, թե պետք է իր զորքի հետ լինի։ Մյուս գնդերեցները ևս իրեն զորամասերի հետ էին։ Դավիթ Սարգսակյանն ասում է, որ մեր ամենածանր կորուստներն այդ հատվածում էին, քանի որ տարածքը հարթավայրեր էր, իսկ նոր սերնդի զինատեսակների օգտագործումը խոցելի էր դարձնում զորքին, ի տարբերություն Արցախի հյուսիսլեռնային ու անտառային շրջանների, որտեղ բնական միջավայրը առավելություն էր տալիս պաշտպանվելիս։ Մարտերն ընթանում էին գրեթե առանց դադարի, ու ողջ օր անօթաչուները պտտվում էին երկնքում։ Դադարները հիմնականում գիշերներն էին, այդ ընթացքում ճակատից տեղափոխվում էին վիրավորները։ Տղաները քաջալերանքի կարիք ունեին։ Հիշում եմ, որ տղաներն ասացին՝ միասին նկարվենք։ Սարգսակյան, մեր ծնողներին, որ հասնեն նկարները, կասեք, որ ուրախ ենք, ուժեղ ենք, պատմում էր գնդերեցն ու ավելացնում, որ տղաները հարցնում էին, թե ինչքան պիտի շարունակվի։ Նրանք այն համոզմունքն ունեին, որ մեկ այլ վայրում մեր զորքը կարող է առաջ գնալ, ընդհանուր հաղթանակ բերել, նաև նահանջողներին։ Ըստ Դավիթ Սարգսակյանի, ռազմաճակատ գնացող տղաներն իրենց մղում էին, որ խոսեն կյանքի հավիտենության մասին ու խնդրում էին իրենց մկրտել հենց պատերազմի օրերին։ Դրա համար զինվորներից մեկը հանել էր սաղավարտ ու ջուր լցրել փոխարինելով եկեղեցու քարե ավազանին, այդպես զինակիցներով մկրտվել էին։ «Զենք ունեիք», հարցնում էր Սարգսակյանը։ «Այո», պատասխանում է։ «Իսկ դա չի հակասում Աստծո խոսքի ձեր ընկալմանը»։ Ավետարանն ասում է, «Ով սուր է վերցնում, սրով է կընկնի»։ Եկեղեցական ասպարեզը միշտ ընկալում ենք մենք ոլորտ, խոսում է համաշխարհային հումանիզմի մասին։ Իդեպ Քրիստոսի օրինակի, որը լավագույն օրինակը տալիս է մարդկային շփման մեջ, բայց երբեմն կարիք կա, որ անձը շտկվի, դրա համար պետք է դիմացինին կասեցնել։ «Կրակեցիք»։ Առիթ չունեցա, որովհետև տարածքը և մեզ վրա աշխատող անօթաչու թռչող սարքերի առկայությունը, չասեմ մանզոր, բայց առավել չափով մեր անձը դարձնում էին խոցելի», պատասխանում է գնդերեցը։ Հետո կարծես դարձյալ հայտնվում են պատերազմի մռյալ պատկերները։ Սարգսակյանի դեմքից ժպիտը կորում է։ Ասում է, լեցուն էին վիրավորներն ու զոհերը, և դա սոսկալի էր։ Հոկտեմբերի 11-ին, երբ թշնամին արդեն գրավել էր Ջաբրայելը, Դավիթ Սարգսակյանն իր զորքի հետ Հադրութ էր տեղափոխվել, իսկ մեկ շաբաթ անց վերադարձել մեղրի, որտեղ զորքը վերակազմավորվելու կարիք ուներ, ինչից հետո դարձյալ պիտի միանային մարտական գործողություններին։ Հոկտեմբերի 27-ին Սարգսակյանն առաջնագծից կարևոր հանձնարարություն էր ստացել։ Ճանապարհին իր մեքենայով երկուսով էին, ինքն ու Միսպա։ Նռնաձոր գյուղի մոտ թշնամու ԱԹՍ-ն ու արձակվածարկը վարկյաների տարբերությամբ ընկել էին մեքենայի առաջնամասին։ Սարգսակյանն ու Միսպան բարեբախտաբար չէին տուժել։
Դեպքի մասին գնդերեցը պատմում է հանդարտ, առանց որևէ զգացմունքություն։ Չվախեցաք, հարցնում եմ. Արցախում տեղի ունեցողից հետո որն ավելի բարդ ու ծանր էր, արդեն չէ։ Սպասում էիք նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Ես չէի մտածում, որ այդպիսի ընթացք ունենանք, բայց իմ մտավախությունն էր, որ պատերազմն արդեն հասնում է Մեղրի, Հայաստանի սահմանիներ։ Մեր այնտեղ լինելը կասեցներ Հայաստանի երկու գյուղերի, Նռնաձորի և Շվանիձորի հրետանակոծումը։ Մեր հրետանին ճիշտ իրախավորեց, սարքին հանեց նրանց, ասում էր զրուցակիցս։ Հրադադարից հետո գնդերեց հայցելել զորամասի զոհված զինծառայողների ընտանիքներին և վիրավորներին։ Հիշում է, որ երբ Մարտունիում հյուրընկալվել էր զոհվածներից մեկի տանը, Մարին ասել է, որ իր տղան թշնամու տանկ է խոցել, որ ինքը սարկավագի շնորհիվ է ճանաչել որդուն։ Չհասկացա, ի՞նչ էր, տանը հուշանկյուն կար, երբ մոտեցա, տեսա իմ նվիրած ավետարանը։ Նա իր հետ վերցրել էր ռազմաճակատ գնաց և զոհվել էր, անճանաչելի էր դարձել, ավետարանի շնորհիվ էին կարողացել ճանաչել, պատմում է Դավիթ Զարգավակը։ Զինվորներից շատերը ռազմաճակատ գնալուց իրենց հետ վերցրել էին 2020 թվականի Զատիկի տոնին զորամասում գնդերեցի բաժանված ավետարանները։ Ինչպես կբնորոշեք այդ օրերը, որոնց միջով անցավ, ի՞նչ կատարվեց ձեզ հետ, հարցնում եմ Դավիթ Զարգավակին։ Աստծո հրաշք և Տիրոջ ձեռքի ներկայությունը կար ամեն մեկի կյանքում։ Առաջնագծում կարելի էր կարդալ ամբողջ Աստվածաշունչը բացված, մարդկանց կյանքի դրսևորմամբ։ Եթե խաղաղության պայմաններում մենք վատարագի խորանից մարդկանց քարոզում ենք առաջնագծում, զինվորներն իրենց կյանքով փաստում էին։ Այդպիսին էին առաջնագիծն ու այդ օրերը, և Աստծո խոսքն ընթերցվում էր ֆիզիկապես տղաների անձերից։ Լուսանկարները Հակոբ Պողոսյանի Տավուշի թեմի Facebook-յան էջից։ Նյութերը հրապարակվել էր Headcam լրատվական կայքում։